կարծիքով Ալեն Սիմոնյանը կարող է լավ լրագրող լինել։ Ալեն Սիմոնյանը լավ ոչխար պահող կլինի։ Ինչու՞։ Դե մարդկանց վրա թքողի ոնց կարելի է լավ կարծիք կազմել դրա մասին։ Ոչ մի բան լինել չի կարող։ Ինչի Ալեն, ինչի մարդ կան Ոչ։ Չեմ պատասխանում լրագրողների, ձեր նման լրագրողների, հա։ Ընդհանրապես չեմ կարծում, որ կառավարության մեջ որևէ լավ լրագրող է լինում։ Կամ լրագրողներից ալերգիա ունեմ։ Ես չեմ ճանաչում։ Ոչ մեկն էլ լավ չեն կարող լինել մեր Հայաստանում։ Իրանք մեր լրագրողները, տեսեք ինչ են լինում։ Ոչ։ Ինչ եք կարծում։ Ինձ խոսացող չի։ Իհարկե կարող է, շատ լավ կլինի։ Ինչ եք կարծում, որ կարող է։ Երևի անցել երևում է, որ լավ խոսում է, տեղը տեղին բաներ ասում, հա։ Չեմ կարող ասել։ Ալեն Սիմոնյանը լավ մուտիլով չկա, լրագրող դժվար։ Ես չեմ կարծում էնի լրագրող լինի։ Ինչու եք այդպիսի կարծիք կազմել Ալեն Սիմոնյանի մասին։ Ես իմ սաղ վիճում ա սրա նրա հետ։ Սաղ ինչ նայում եմ վիճաբանությունների մեջ ա։ Ինչու մուտիլովշիկ։ Ոնց դուք եք ասում։ Որովհետև մի քանի հոգով միացել են իրար, ոչ մեկի կարծիքը ոչ հաշվի են առնում, ոչ ժողովրդի, ոչ աշխատողների։ Իրանց համար իրանց պլանները դրել են դեմները, իրանք իրանցով գնում են առաջ։ Իսկ թե ով ա խանձվելու, ով ա տուժվելու, ոչ մեկի չի հետաքրքրում։